Առաջի օրվանից, երբ որ սկսեց արդեն նորությունները տարածվեցին, որ Հայաստանի Հանրապետություն սկսվել է արտակարգ դրություն, որ սկսվել է ոտնձգություն Հայաստանի Հանրապետության հանդեպ, ես արագ կազմակերպեցի խումբ, ըստ խմբի տարածեցինք խնդրանքը մեր, որ Հայաստանի Հանրապետության, մեր զինվորներին, մեր բանակին պետք է օգնություն աջակցենք, ինչով կարող ենք։ Եվ ինձ հետ համախմբվեցին ամբողջ Պյատիգորսկ քաղաքի երիտասարդությունը, հայությունը, ամեն կերպ աշխատել ենք, ամեն ինչը կազմակերպած ուղենք Հայաստանի Հանրապետության մեր բանակին, ըստ ապրանքների, որը դիմավորել է ԱԻՆ-ը, ընդդեմից արդեն բաշխվել է ըստ պաշտպանության նախարարություն, առողջապահության նախարարություն։ Ուղարկել ենք ամսի 27-ից մինչև ամսի 19-ը արդեն 5 հատ սամալյոտ և 5 հատ ֆուր։ Մենք կազմակերպեցինք միջոցառում հիշատակ նվիրված մեր այն զինվորներին, այն որդիներին, մոմավառություն մեր հայկական եկեղեցում, Տեր Արամի օրհնությամբ։ Մենք ունենք շատ շատ հույն ընկերներ, որ աջակցում են եւ խոսքերով եւ ինչ որ օգնություններ են բերել, մենք ընդունել ենք, ուղարկել ենք, նաեւ ունենք ռուս ընկերներ, այսօրվա որտեղ նրանք էլ աջակցություն են ցուցաբերել։ Եկեք բոլորս միասին համախմբվենք, դառնանք մի բռունց եւ բոլոր ազգերին ապացուցենք, որ հայ ազգը անհաղթելի է, մենք հաղթելու ենք, դա ապացուցված է մեր ոգին, մեր շունչը, դա անհաղթելի է։